զանգվածաբար այս սրբապղծությունների մի շարք է բացահայտվելու եւ իրենք հիմա չեն ասում այդպիսի բան չկա, որովհետեւ հենց ասեն հերթով անունները կտրվեք, ասեն այս մարդը այս մարդու քաղաքացիական կինն է, կապացուցվի այս մարդն էլ, այս մարդիկ էլ այս մարդու երեխաներն են, այնտեղ անգամ մեկ չէ, որոշ դեպքերում մի քանի երեխաների մասին է խոսքը գնում եւ այսպես շարունակ, հա, եւ սա դրա համար իրենք հիմա ինչ են փորձում անել, ասում են թողեք մենք շարունակենք այսպես ամեն եղանակով, թողեք մենք այսպես շարունակենք, թողեք մենք ուխտը խախտենք եւ ինչ ուզես անենք։ Ես որպես եկեղեցու հավատավոր զավակ համաձայն չեմ դրա հետ։ Իմ հետ համաձայն չի միլիոնավոր մարդիկ։ Մի քանի հարյուր հազար այլ որոշում են կայացրել, որոշել են, որ չգնան հայ առաքելական եկեղեցի։ Ես այլ որոշում եմ կայացրել, ես որոշել եմ գնամ հայ առաքելական եկեղեցի, բայց հայ առաքելական եկեղեցին պետք է դառնա իրապես այն վայրը, որտեղ որ մենք կկարողանանք հաղորդակցվել Աստծո հետ, ոչ թե դա մի վայր կլինի, որտեղ մենք գիտենք, որ ինչ որ մաֆիոս շրջանակ զբաղված է տարբեր տեսակի հարցերով, խախտելով եկեղեցական ուխտերը։